Շնորհակալություն հակոբ այս արիթին համար եւ ներգայացման համար եւ ուրախ եմ որ բազմաթիվ ժողովի հետքեր ալգան բարի եկերեք բոլորը Մուսալեր անունը բոլորի ծանոթ է ենթադրեմ բայց ոչ միայն հայոց մոտ այլ նաեւ ընդհանրապես աշխարհով մեկ շնորհի Ֆրանց Վերֆելի Մուսալերան 40 օր կամ օրերը բեմին որ հրադարակվեցավ առաջին անգամ Գերմաներենով 1933-ին եւ անգլերեն բազմաթիվ լեզուներով թարգմանված է։ Բայց Մուսալերը միջազգային ճանաչում կդավ 1915-ին եւս։ Ուրեմն այսօրվա նյութը Ադորմասին է։ Մուսալեր գսենք եւ անմիջապես 1915-ի հերոսամարտը մեր միտքը գինա։ Սակայն Մուսալերը գոյություն ուներ 1915-ին առաջ եւ գոյություն ուներ 1915-ին ետ։ Այսինքն շատ բան չենք գիտի դժբախտաբար Մուսալերան մասին եւ ընդհանրապես մեր պատմության մասին ենթադրեն։ Ես կենտրոնացած եմ ինչպես Հակոբ սա Մուսալերան պատմության վրա եւ այսօր պիտի խոսեմ Փորսայդի քաղաքականի մասին։ Փորսայդի քաղաքականը այնտեղն էր որ Մուսալերցի եկան 1915-ին ֆրանսական նավերու շնորհիվ, ով մնացին 4 տարի մինչեւ 1919-ը եւ վերադարձան իրենց Բնորանը Մուսալեր, ուր մնացին 20 տարի եւս մինչեւ 1939-ը, երբ այդ շրջանը, որ կոչվեր Ալեքսանդրիի Սանջակ կամ Իսկենդերունի Սանջակ, ֆրանսացիները նվիրեցին Թուրքիո եւ հայությունը մեծամասնապար դուրս եկավ այնտեղեն։ Մուսալերցիները քացին Անջար, ուրեմն Անջարը այս տարի այս համար պիտի լա 72 տարեկան։ Բավական տարիք ունի Անջարը։ Ուրեմն Մուսալերը, վայրը, ուրեմն ասի քիչմը բղդորը ասկարտեսը եւ հստակ չէ, ծախքով որակի ձեր դեսնեք միջերական զովն է եւ այդ գլորակներում մեջ որ դեսնեք վերեմ վար, թեպի այսպես թեպի ձով, ասոնք Մուսալերան հայկական գլխավոր 6 գյուղերն են, որոնց անուններն են Բիթյաս, Հաջի Հաբիբլի, Յորոնոլուկ, Խտրբեկ, Բաքվ եւ Քաբուսիե։ Ընդամենը 1915-ին իրենց տիպը շուրջ 6300 էր, այս 6 գյուղերում մեջ բաժնված։ 1915-ին հուլիսի վերջը Օսմանյան գայցությունը, Ղարավարությունը դեղարանության հրահանգ արձակեց Մուսալերան ժողովրդին, ժողովրդի շուրջ 2/3-ը 4,400-2,200 չափ որոշեց լեր պաշտանալ եւ ընդդիմանալ, իսկ շուրջ 1/3-ը դարակրվեցավ դեպի Սուրյո համակաղակը եւ շրջակայքը։ Ուրեմն ինքնապաշտպանությունը տեղի ունեցավ, բայց նախքան ինքնապաշտպանությունը սկսել է իրենց ազատման գարելյությունը ձովն էր, միջերկրական ձովն էր, ուրեմն սկիզբեն մտքերին ունեին, որ ձովը միակ իրենց փրկության խողովակը, միջոցը դիլար, եւ ըստ այնն 2 տրոշակ պատրաստեցին լերան վրա, մեկը Գարմիր խաչի նշանով, իսկ մյուսը քրության մը, որ անգլերենով գրված էր, եւ դստեր Christians in distress rescue, քրիստոնյաներ նեղության մեջ փրկեցեք։ Եվ իրոք 1915-ի գիրակի սեպտեմբեր 5-ի կեսօրին ֆրանսական մարդանավը գիշեր անմով երբ այդտեղ գանձներ նշմարեց այդ տրոշակները, նախ կասկածեցան, որ գրնալա, որ թրքական խաղմն էր, մագույթ մղրգեցին, իսկ Մուսալերցիկ լողորդներ գրգեցին, հանդիպեցան, խոսեցան եւ տեսան, որ իրավ Մուսալերցիները քրիստոնյաներ էին եւ նեղ վիճակի մեջ էին։ Հաջորդ առավոտ սեպտեմբեր 6-ին Դարտիժ դյուֆուրնե, որ ֆրանսական միջերկրականյան նավատորմիղի 3-րդ նավապաշնի թեր ծովագալն էր, եկավ եւ անցավ ստուգեցադի եւ տեսավ, որ իսկապես դա ասում քրիստոնյաներ էին եւ թրկության գարիք ունեին, Փարիզ հերակիր վրգեց, որ իր ղարավարության գարձիկը առներ, հրամանը առներ, որպեսզի ասոնց աբահով ցամաք մահացներ, սակայն որոշ սխալ մունքով այդ հերակրի բանալին սխալ զարմված է, սխալ թիմը զարգած էին, եւ 7-8 օր հետո հասավ այդ հերակիրը, մինչ Մուսալերցիկ արդեն փորձաղի դարված էին։ Չանացին
ուրեմն դեր գտնել ասմուսալերցիներուն 5 ֆրանսական նավեր գային եւ ճանաչին ասիկա բարձունի կորձողություններ նկարմն է անշուշտ դեսակ նավակներ մայգուկներ բրգեցին ժողովուրդը հոմ կսպասե եւ այս նավակները նույնիսկ լաստերա պատրաստեցան եւ դարին այդ նավերուն վրա եւ նավերն ալ զիրենք փոխադրեցին Փորսայիդ այդ կորձողություններում մեջ իսկ ֆրանսացիներ եւ անգլիացիներ դուչանային դեր մկնել իրենց դարտիշ դուֆուրնեն փորձեց զիրենք Գիբրոստան Գիբրոս գավի քան որ ամենադրամապանական ամենամոդիկ դերն էր եւ կգտնվեր անգլիական իշխանության ներքև սակայն այնտեղի բարձր հանձնագետը High Commissioner անգլիացի մերժեց զիրենք ընդունի լսելով որ արդեն ուրիշ քաղաքականներ ալգան հոս եւ մեզի համար ծերունու չէ քրիստոնյա ամբոստներ բերել եւ իսլամ ժողովրդի հետ խառնել ուրեմն մերժեց դարտիշ դուֆուրնեն ալ շուշ ներգաղթյան մնացած էր թիմեց Եգիպտոս Եգիպտոս ալ անգլիացիները այդ ժամանակ Եգիպտոս անգլիո իշխանության զագ էր Եգիպտոսի հզարավարություն ալ սա որ չէ աստեղը դեղը չէ ինչպես մենք 4000 ժողովուրդ մոգիտի գերատենք պատերազմի ժամանակ ինչ մենք ահագին քերխնդիրներ ունենք արդեն երբ մուսալերցիները հասան Փորսայիդ եւ այդ ճամփորդությունը արավ 4 օր սեպտեմբեր 12-ին, սեպտեմբեր 16-ին, անշուշտ ոմանք ավելի առաջ հասան քան ուրիշներ, քան որ բաներ գային, թորպիդոներ գային, դարտեր ճամփաները պետք է երթային, հետո Քիշերով գմնային Սուրյո եւ Կիլիկիո եւ Լիբանանի դժնամի դիրքերը գտնեին, ուրեմն շատ արագ չի եղավ այդ փոխադրությունը 4 օր արա վերջին օրնակ Փորսայիդ հասա 1915-ի սեպտեմբեր 16-ին 4 օր ելք մինչ այդ սակարդություններ գլային Գիբրոսը չընդունեց իրենք ֆրանսացի իրենց քաղաքներուն դիմեցին հյուսիսային աֆրիկայի քաղաքներուն դիմեցին Ալջերիա, Թունիզիա եւ Մարոկ հարցնելով իրենց գարավանիշներին ֆրանսացի գարավանիշներուն թե դեմոնիկ ասմուսալերցներուն 4000 օքի են անոնքալ ամեն մեկը պատասխանը դվա մերժելով ըստելով որ խոսքոր չի արդեն Աստե իսլամությունը արդեն մեր թեմա է, մենք քրիստոնյա ֆրանսացիներ ենք եւ այլն, ոստերը չէ, ինչու ֆրանսա չէ քրգեր մուսալերտները, այնալ դրամապանական չէ այդ ժամանակ, նաեւ մտածած իրենք Հրոդոս գրզին Դանիել Ռոդս, որ միջերկրականի մեջ էր եւ այն ժամանակ իտալական իշխանության ներքև էր Հրոդոս գրզին, հոնալ չեղավ, նույնիսկ մտածեցին ռուսական կառավարության հետ քանակցություններ ունելու որպեսի արևելյան Հայաստան դանին զիրեն, Կովկաս դանին զիրեն, Սերբիա եւ Ռումանիա միջոցով, բայց որով է դեպատերազներ այդ ժամփան ալկոցեր, ուրեմն եկան ռուսադախտեր բերվեցան եւ իբրև կատարված իրողություն Փորսայիդ զենքը դրվեցան։ Ասի նաբումը վրա է պատերազմական, որ զիրենքը փոխադրե ռուսալեր ներոջը Փորսայիդ։ Այո, այո։ Ասիկա գիշերն է, որ առաջին անգամը լալով հանդիպեցան մուսալերցիներուն սեպտեմբեր 5-ի երագի օրը։ Ասի Փորսայիդի գլխավոր շուգա փողոցները մեկն է, եթե ոչ գլխավորը, ճիշտ Չրանսկի եզերքը, այո։ Նորեն Փորսայիդի դեմ չդերկան։ Ուրեմն սդեցի Չրանսկին մոտն է ասիկա, աստեղ են գսկսի, կամ աստեղ է, որ նավերը գխարսխե, այո, ասի Սվեզի Չրանսկն է, դուք գիտեք, որ Սվեզի Չրանսկը 1869-ին պացում եղավ, սակայն Փորսայիդը 10 տարի առաջ շինված էր, երբ Չրանսկի շինարարական աշխատանքները կգադարվեին, 1859-ին Փորսայիդը, որ ուզեցնեք դիշտոն է, վերը, թիմ մեկ դստե, ուրեմն ճիշտ հյուսիսային զայրամասն է Չրանսկին, Եվ աս Չրանսկը միջերկրական ըգգաբե Գարմիր ժողովուրդ իսկ Գարմիր ժողովն արդեն հնդկած օվկիանոսին ասի ցեզի քաղաքը մտալու համար դեպուր է Ֆերդինանդ դե Լեսերսն էր ֆրանսացի որ Իրանոն ըգաբած մնաց Չրանսկին եւ այսօր միակ բան որ հին Փորսայիդը մնացած է իր արսանն է Ֆերդինանդ դե Լեսերսի արսանն է եւ Կովենդի դերեգությունը Ջյուզեպե Վերդի նշանավոր իտալացի օպերայի ցենտը հերինագը այդա օպերան առաջին անգամ լալով այս Սվեդի Չրանսկի փացման արիթով գրեց եւ հրամցուց ժողովուրդին այդա օպերան
Այո։ Մեկ տարի վերջ։ Մեկ տարի հետո։ Պատրաստ չի գրծավ հասցնել։ Օկեյ։ Քիչ մի հետո կուղարձեք բայց։ Պոստալ չսե վերդի չրածքն է, բարձավես ցերդիկապարտում դառնալու թե սադացներու ուրբերին աշուշ։ Այո։ Ասիկա քաղտագանին քարտեսն, այսօր հարազատ օրինակը կգտնվի ձիդերնագապեր ցեղասպանության տանտարանը, ես գրտօրինակն եմ ողջունում իմ։ Ասիկա ծված է 1919-ին, ուրեմն 15-ի նկար չէ, 15-ին շատ ավելի բարձ էր։ Այս բարի մասը ցախ կոմը, որ գտեսնեք, մեջտեղից նկար չէ, ցախ կոմը մուսալերցիներու բաժինն է, հոդևոր եկան։ Այդ էքսով դեղեր կան, գտեսնեք այդ դեղը, այո, այդ կոմը եւ այն կոմը, հոդևոր մուսալերցիները զեդեղեցին, ցախ կոմը վերը այդ մասը որ դես քաղաքի շտատեր բայց լազարետ կոչված կարանտինան էր, մեգուսարանն էր, որ 5-6 սենյակնոց շենքեր ուներ եւ վերի մասը ադոր Սիսվան վարժարանն էր, որ հիմնվեցավ։ Սիսվան վարժարանն էր, որ հիմնվեցավ։ Նախսեն թե քանի օքի հասավ Փորսայի, ասի առաջնորդարանի, Եգիպտոսի առաջնորդարանի դերուջներն են 1408 գին 14 տարեկանին վեր, 915 այրմարդ 14 տարեկանին վեր, 539 աղջիկ 14 տարեկան, 702 դղա 14 տարեկան, 636 մանուկ խարը աղջիկ եւ դղա 4 տարեկանին վար, ընդհանուր գումար 4200 հոգի։ Ուրեմն երբ մոսադացները հասան իրենց ամիջավես նավերեն չիջեցուցին, ուրիշ նավերու վրա փոխադրեցին, որպեսզի բادرազմանավերը շարունակեն իրենց միջերկրական առաքելությունը։ Ֆրանսական նավեր, ավստրալիական նավեր, ուրեմն հոն փոխադրեցին եւ 3 օր այդ նավերուն վրա մնացին։ Ֆրանսացիները մինչեւ գերագրեցին իրենք նավերու վրա, մինչ այդ Կահիրեն անգլիացի կսկսան վրաններ դերել իրենց համար։ Մինչեւ դա որոնք գիտեք, ասիկա հսկա աշխատանք է 4200 հոգի հանգած վրանակահակ մը դստեր, ձեզ ասի սկավուտական 10 հոգիրոց կումպիմը վրանը չէ, հսկա ձրակիր մեն էր ասիկա, եվ անգլիացները Սուդանեն Major Pearson անով զինվորագամը պերին, որ այս վրանակահակը հաստատեր, եւ անգլիական դիսիպլինով խստապահանջության գարկուգանունով գարկաբաղության գլուխ հանեց ասիկա, շատ արագ ձևով, զինվորական քենդի մնման, քենդի մնման, եւ բաժնվեցան, ժողովուրդը բաժնվեցավ դարբեր խմբակներով, միադեր մնացին, օրինակ դիտյասի ժողովուրդը միադեր մնաց, Հաջի Հավիբլի եւ այլն, քյուղերու նման, եւ անգլերեն դարերով բաժանումները, անունները ստացան, օրինակի համար AN միջև S բաժինները դիտյասի, Հաջի Հավիբլի վակֆի եւ Քաբուստեայի ժողովուրդը մնաց այդտեղը, ուտը թաղամասերով, թաղամասը ստեմ կամ բաժանումներով, իսկ Յոնորքի եւ Խդրբեկի ժողովուրդը այ դարեն մինչեւ S դարը 11 թաղամասերով, ընդհանուրը ուրեմն 19 թաղամաս, յուրաքանչյուր մեջ 25 վրան, ընդհանուր 475 վրան, դերմը կսե 500 վրան երևի կողնդի ուրիշ վրան ներալգային, յուրաքանչյուր այդ ստենքե խմպագի մեջ 5 վրան, հյուսիսեն հարավ շարված 5 շարկով, հյուսիսեն հարավ, յուրաքանչյուրի մեջ նախ քանի մը ընդանիք դրվեցավ յուրաքանչյուր վրանի մեջ, շատ նեղություններ անշուշտ քաշեցին այդ պատճառով, հետո անդամներու թիվը թեթևացրին քիչ մը քանի մը վրան եւս ավելացնելով, նաեւ որոշ բացություններ ցկեցին թաղամասերու միջև, որպեսզի բզդիկները գրնան խաղալ, զատ խաղավայր նշինեցին, մեծերը գրնային սպոսնուլ ժամանցի համար եւ այլն։ Հետո հատուկ գարկաբահական կամ ասենք թե ապահովության ուժեր մեջտեղբերին նույնինքն մուսադարձիներու կողմէ պատասխանատու անցել եւ հատուկ ոստիկանական չոգատներ կազմեցին ապահովության, խաղաղության, սկողության համար։ 50 վրանալ եւս հաստատեցին եգեղեցի կամ եգեղեցիներու եւ դպրոցներու համար, իբրև դաստարան եւ այլն։ Չուրը պերին նախ
Panin Gome, Chiranskin, Arevelian Gome. Ăsta vor musta as Kaftagayan ăsta vezi Chiranskin, Arevelian apin yegav, e Porsaiden navov shurj 45 robe tebi harab. Jish Porsaidin metche. 45 robe tebi harab. Yetem unis mek jam garer nayats goten sente traffic en yevaylan yevaylan. Chure pervetsav arev mdyan apen. Tebi ais lazaret karantin gorma yev ange hajdvetsam chrakashkutyun yegav povaknerov yev darper vzdik avazanikner shinetsin yev zhogurt'e adener vor ir chure gstanar nayev verchavorutyan na verche gstanin slaiderum amsaygnam ameravetche art doktor panin kevartin նաև հաստատվեցավ թղթադարուհական դրությունը եւ ամեն օր նավերը նամակ կբերեին իրենց ամերիկայեն ասկալաններ օրինակյալ իրենց դրամ կգրգեին հետո շատ հետաքրքրված էին օրվա թերթերով թե ինչ կգրեն աշխարհի մեջ ինչ կանցնի կթարմնան լուրջունեին երկար ժամանակ մի ուսացած մնացած էին մուսալերամը եւ հերոսամարտի ժամանակ ցո ամեն չրանսկի եդեր կվազեր ամեն մարդ չրանսկի եդեր կվազեր մանավանդ այլ մարդիկը եւ կսպաստեին նավերու քարստյան որպեսի դուրերը ստանան աշխարհի 4 կոմեն երբ այս մի քանի շապատեն վրանակաղաքը վերջնականապես հաստատվեցավ ուրեմն զինվորական բաժինը վերջացավ եւ քաղաքացիական իշխանություն հաստատվեցավ անգլիացիների կողմեն հանցինս Ուիլյամ Հորնբլոուերի Ուիլյամ Հորնբլոուերը Եգիպտոսի ներքին գործոս նախարարության քաղաքտականաց բաժնի բարձրաստիճան ասենք սպասավորն էր Բաշտոնյանն էր եւ մնացած ժամանակա 4 տարիներում ինքնեոր եղավ Փորսայդի Թախտագյանին Գարավալիչը, Բերին Փսկիչը, Ուիլյամ Հորնբլոուեր։ Առաջնորդարան եւ ուրիշ գազմագերություններ ինչպես հագաստեցին այս դուրին։ Վերաբացվելի խանդամուրն էր, որ ավետարանական հովիվը Կահիրեի, որ առաջին անգամ լարով իմացավ, երևի բացվելի դիքրան Անցիասյանը իրեն իմացուցած էր եւ ամիջապես ներեկացուց առաջնորդարանն էր։ Առաջնորդ էր այն ժամանակ Տորկոմ Եպիսկոպոս Կուշակյան, որ հետագային եղավ նաև Երուսաղեմի պատրիարք մինչև 1931, եթե չեմ սխալիր։ Ուրեմն Տորկոմ Կուշակյան նախ ամեն մարդ շոկի մեջ էր, բայց նաև հրջվանքի մեջ էր, շփոթի մեջ էր, որ ինչպես գլա, որ այսպիսի մեծ խումբը ազատակված է, ուր է մուսադաղը, ինչպես եկան եւ այլն, իր առանցումը կգիրեր անշուշտ։ Եվ ամիջապես սեպտեմբեր 15-ին շքախումբով մկնաց Փորսային առաջնորդը, գիշերը հոմ մնաց, նույնիսկ հոթելին անունը գա Hotel Continental, Hotel Continental, եւ խորտակցական ժողովներ ունեցավ դեղուն Փորսայինի փոքրաթիվ հայկավոտի անդամներուն հետ, եւ հաջորդ առավոտ մեկնեցավ Քաղտագայան, ինչպես 45 վարյանոց ընդդեմ բդույթ մնե, ճամփորդությունն է, եւ դեղուն վրա ստուկելու գարիկները եւ այլն, եւ դեղուն վրայալ Փորսայինի հայկավոտին մեջենալ ընդրվեցավ խնամալար մասնաժողովը, այս մասնաժողովը իր գարելին լավ մինչեւ նոյեմբեր 12 անգեհետո գազմալուծվեցավ, թերթերում էր բավական քննադատություն կա այս հանձնաժողովի մասին, բայց փոքրաթիվ էր եւ իրենց գարելին լին անշուշտ դյուրին նմիշ քննադատել, բայց որոշ կորս մնալ դեսան։ Միջազգային մամուլ, միջազգային մամուլը ամիջապես արձագանքեց մուսալերան եւ Հերոսամարտին եւ Փորսայինի Քաղտագայանին։ Առաջին անգամ լյուտան ֆրանսական թերթը տան հաղորդակցություն մահանեց ծովային նախարարության կողմէ, թե ինչպես իրենք նկատած էին աս հայերը ազատեցին Բերին Փորսայի շատ հագիչ հաղորդակցություն կոմունիկե մահանեց լյուտանը, եւ հետագա քանի շաբաթներուն ալ առնվազն 3 հոդվածներ դրեց ուսադերձներու մասին եւ անշուշտ որոշ ինքնակողություն մնալ գար այդ հոդվածներու մեջ, ստելով որ Ֆրանսան, մարդասեր Ֆրանսան ազատեց այս խեջ հայերը, ինչպես միշտ նեցուկ կանգնած է ճնշված ժողովուրդներ եւ այս դիսցիպլիներ։ Հետո իլյուստրացիոն թերթը, բարբերա թերթը նկարներ հրադարակեց, Ժևյու անունով թերթ նկար, նորեն նկարներ, Լո Ֆլամբո, Լո Միրուար, Էկո դու Փարի,
ահագին դերեր անդրադարձան ռուսադերան հերոսամարտին եւ փորսայտի քաղաքականին։ Հետո եկել դոսի մեջ անշուշտ հայկական երկու գլխավոր դերերը լրակիրներս են այդ ժամանակվա հուսափերներ հայաբապական տաշնակության պատկանով եւ արևը ռամդավար ռուսական ռամդավար ազատական ռուսական չգար այն այն 1921-ին հետո է որ գազմեցավ 3-4-5 ռուսականություններով բանով բայց բարեկորձականի ռամդավար ռուսականը ցեն թերթներ արևը երկուն ամենօրյա սյունակներ դրամատրեցին ռուսադերֆներուն եւ իրենց ցխրակորության եւ քեմփի գարիկներուն եւ բերկերուն ասոնց մեջ բավական հետաքրքրական մարամասություններ կան հերոսամարտին մասին որ ուրիշտեղ չեն կրված հադուկին տեղեկությունների երկեմը բայց երկրորդ կողմի փերես շատ ավելի հստակ պատկերը Երևան ուքա հետո ոչ հայկական թերթերը եւս Փորսայդի լաբերիտեն ֆրանսական հունական էֆիմերիս թերթը հետո Կայրեի Egyptian Net Polornal Kovestov խոսեցան հայոց մասին Շաբին Քարայի Սարի նաբաշխությունը հիշեցին բայց ասեն որ Մուսալերան բարական ավելի հաջող երբ ունեցավ եւ Կովեցին հայերուն քաչակորդությունը այդ ոքին գրբելու ոգին եւ այլն եւ այլն ըստ իմ որ մյուս հայերուն չէին նմաներ ասկուսադախտերը ոչխարներում ես չմորդվեցան ար որոշեցին թիմադրել եւ ահավասիկ արդյունքը բերգվեցան եւ այսօր քեշ արեք լավ պայմաններում մեջ կգտնվին ուրիշ հետաքրական բանը բադայեցավ երկու ուսադախտիկ հասան փորսայի Պատվելի դիքրան Անցիասյան, Յոգնոլոգի, Յոգնոլոգցի Պատվելին, որ հերոսամարտի կենտրոնական հաստախումբի ադենաբետներ, Կայիրե քնած եւ ոն տասախոցում դվավ ամերիկյան միսիոնի սրահի մեջ։ Թրկերենով էր տասախոցությունը ինքնապաշտպանության մասին։ Այդ տասախոցությունը ինքը հրատարակեց 1915-ին հայերեն լեզով, Փարակպամն է եւ 1935-ին Հալեվի մեջ երկրորդ տպագրությունը լույս տեսավ ավելի ընդարձակված։ Կոմիսիոնար մգար Ստիվեն Տրոբրիջանով, որ ընդառաջ գիտյո մեջ կկոր ձեր ամերիկացի փողոկական միսիոնարն նաև հաջող կացեր Մուսալեր կեսավ եւ շրջակայքը ծանոթ էր այս ժողովրդին եւ ներգայր այդ տասախոսյան ամիջավես քարտմանես տասախոսյունը ամբերենի եւ ղրգեց միացյալ նահանգներ միացնակ նահանգներ որ այս պատմությունը հասավ արդեն մեծ աղմուկը ստեղծեց Աներ հավատներ դեր ունեցան, դրամահավատ դեր ունեցավ, The Outlook Magazine-ը ամբողջ պատմություն մկրեց, The Red Cross that saved the Red Cross flag that saved 4000 Armenians Yevan. Եվ Ամերիկայի մեջ գիրակնորյա բաժարաններով ընդարձակ ցանց մտար Sunday School-ի անունով, ընդհանուր խորհրդի դաս ենք դե, եւ Sunday School Times անունով լրակիր ունեին սկսան քրել այսօր մասին եւ մանուկներ ու կային իրենց լոմաները գրագյորը գտնեին փորսայդի քաղաքականին հատուկ եւ այս պիսով 5-6000 դոլար ամիջավես մեկ երկու շաբթվա մեջ գոյացավ 5-6000 դոլար այնadien հսկա փամն էր ամբողջ ամիսը դերես 10-15 դոլար աշխատավոր մը կստանար հաշիվ մի դրեք ուրեմն գրգեցին փան քահիրը իսկայերի մեջ ամերիկացի ներու փոքր հանձնախումբը կազմվեցավ եւ այդ հանձնախումբը թիմեց միացյալ նահանգներ իրենց կենտրոնադերին American Red Cross-ին խնդրելով պաշտոնական ճանաչում ուրեմն փորսայդի քաղաքականին պատճառով էր որ Կայիրեի American Red Cross-ը կազմվեցավ եւ հրանք վավերացում եկավ արդակի գործոս նախարարության միացյալ նահանգներով այսինքն պետական քարտուղարություն են հետո միացյալ նահանգներում մեջ հայերենի կանդրադարձա Ֆրեզնոյի ասպարեզը, գիտեք որ Ֆրեզնոն ասպարեզը սկսած է 1908-ին եւ անոր հիմնադիրներեն մեկը եւ առաջին խմբակիրը եղած է Մուսադարցի Պիտյասի Աբրահամ Սեկլեմյան 1908-ին 1913 ուրեմն հոնալ ահին դրություն Երևան հայադար թրկենով գիլիգիա թերնուլիս կտեսնե արևելյան ափին անալ անդրադարձավ եւ այլն ուրեմն մարտիկը սկսան դրամ քնել Այս հոտվածներուն պատճառով, միջազգային հոտվածներուն պատճառով դրան նվիրատություն դեղած փորսայդի քաղաքականը Հնդկաստանին, Ավստրալիային, Ռիո դե Ժանեյրոյեն, Բրազիլ, Սուդանեն, նույնիսկ
Tishnami germanatsiz in vorma meg amsagana nvirets Musaleran Khakhtagayanin angliatsiz in vorma ir 4 amsagan nvirets anor Khakhtagayanin fransatsi hayer shat khantavar kumarner koyatsutsin ghrgetsin yev dobrafnerov hakus tavaketsin yev ghrgetsin uremen ashkari 4 omen նվիրատությունները սկսան դեղալ Փորսայերի Քաղաքագայանը եւ այսպիսով միջազգային ճանաչում կդավ բան անշուշտ ժամանակավոր էր միջազգային ճանաչումը հետագային էր որ ինչպես նախապես հիշեցի Ֆրանց Վերֆել ինքը մնայուն գերբով հավերժացուց Մուսալերցիներան բայց ժամանակին ադենին միջազգային ճանաչում կդա ձեր Մուսալերան հերոսամարտը գուցե ավելի քան ոյը մեկ այլ թիմատրական շարժում ցեղասպանության ընթացքում ասոնք գտեսնեք արդեն իզիկնիկը փածադրեն նոր հասած են նոր վրաններ նոր գշարվին դակավին ժողովուրդը ոտքի է գսպասե դասավորումներով եւ այլն եւ այլն նվիրատություններով քալով առաջին երկին իրենց դարազները պետք է փոխվեին ցնցոլիներու մեջ էին ամիսներով արդեն հին հակուսներ գահակնեին նոր բանը չկար վրանին Երևանից 40-50 օրալ գրի վրած ժողովուրդը ոչ լոգծած, ոչ մակրված, ոչ սանդրված, ոչ բամը ծնցոլիներու մեջ եւ ուրեմն առաջին հերթին հակոստի պետք ունեին եւ ներքնասկեսներու պետք ունեին ամեն գոմը սկսավ հակոստ գալ ամեն գոմերը հակոստ գալ այն աստիճան որ իր առանցումը ստեղծեց դեղ չմնաց դեղ մտնելու առաջնորդարանը հաղորդակցություն անեց ասելով որ գամ մեզի կղրկեք ասոնք գամ Եգիպտոսի հայ գարբնիր խաչին գրգե որպեսզի փաշխունները մենք այստեղ ունեն այդ իրարանցումը թողտատրի եւ չենք ուզեր հնամենի մաշած հակուստներ։ Գիտեք հիմա երբ որ բամը լա աղետ մլա Հայաստանի ռաշարջ եւ այլն եւ այլն մարդիկ ինչ որ հակուստ ունին ուտան։ Շատերը շատ արդոտ հակուստներ ուտան, բադրդած հակուստներ ուտան, բայց ադալ դարձեմ ամոթ մնե, ոստալ այդպեսի բաներ բադրածեն ասկե մոտ 100 տարի առաջ ասեն։ Հետո անգողիներու հարցը հարցեր, դասեր դեր անգողիներու փամագա։ Որովհետև առաջին հերթին անգողին չգար, ուրեմն հարթե շինված փսիատներու վրա գբարգեն, առանց զատոցի, առանց բանի։ Տեր սեպտեմբեր է, հոկտեմբեր է, ծուրդերը չեն սկսած։ Գիտեք, այդտեղ անաբադային է, համարը ահրելի տակ կնեն, գիզիշտակ, ծմերնալ ահրելի բաղ եւ ավազամրրիկ, ավազամրրիկներ։ Ուրեմն ծածկոցներն է սկսան քալ, ինչպես ցեն պատանյաները սկսան քալ եւ ուրիշ կովնդի ցենտե բետքե։ Հետո բնակ չգար, բնակ չգար, բնակի թամը սկսավ, արշավը սկսավ, չինկո կսենք մենք, զինկո, չինկո, թամը կսենք, այդ տեսակ բնակներ սկսան դեղար, թանար, բադարակար, ով որ ինչ որ գրնար, կներ, նվիրել, մեկատ, 50-նար, 10-նար, սկսավ դեղար, և տեսակավոր բնակներ մեջ տեղեկան այդ արիթով։ Հայ գարմիրխաչ անշուշտ իր մասնակցությունը թերապա միջապես եւ վերջի վերջո իրենք ստացեցին հիվանդանոցի բաժինը իմիչիա ելոց։ Գուսակցությունները, երեք գուսակցությունները, դաշնակցությունը, հնչագյան գուսակցությունը եւ ռամգավարները, կամ ինչ որ են այն ժամանակ, սկսան սինեմայի, ասենք տեշարժաբատերի սրահներում մեջ ուղղակի ֆիլմեր ցույց տալ եւ ադոր եգամուտը փորձայինն ուներ։ Թատրոններ կազմակերպեցին, երկամտեսներ կազմակերպեցին, գան շարժաբատերի սրահներում անուններն ալգան։ Հետո Եգիպտոսի սուլտանը, անվանի Ղարաբաղի սուլտանը իր կրբանեն ասնական կրբանեն 250 եգիպտական ոսկի նվիրեց Եգիպտոսի Քաղաքագայանին։ Հետո Միգոման Դիգին Բալաքչյան բդդեցա փորսային եւ արաբ հույն հայ հրյա հարուս վաճառատներին օգնություն բացել եւ բոլորն ալ իրենց չափերով օժանդակեցին Քաղաքագայանին։ Credilione, ինչեմա, այդ ընկերությունը գարգենտատրեմ, մեսաժերի մարիտիմ այդ ձովային փոխադրական ընկերությունը ասում, բոլորը մասնակցեցան, ոչ միան մասնակցեցան, այլ մշտական այցելության երթային փորձայի բադարակներում կմասնակցեին, ժողովրդին հետ կխոսեին, զադիվա, ռիտով, ասենք թե հետաքային գովներ կպատրաստեին, ինչպես ոս պատրաստածեն, կպաշկային բզդիկներուն, շատ մեծ օգտակարություն ունեցավ այս օդարներու, ինչպես նաև հայերու
ներդրումները։ Եկիպ դոստի մեջ ուրեմն նվիրատություններ եղան Ասվանեն, Իբրահիմի, Եշարքի, Միդգամեր, Ֆայյում, Զագազի, Քանտարա, Մանսուրա, Ալեքսանդրիա եւ այլ եւ այլ։ Գրեթե բոլոր քաղաքներին օգտություն եղավ, նաեւ Սուդանեն, նաեւ Հունաստանեն, ով որ ինչ որ գնար իր բաժինը դերավ։ Հոս արևելյան միացյալ նահանգներում մեջ հայաղափոխական տաշնալության կենտրոնական կոմիտեն $1000 հավաքեց, որ մեծ բան էր իրենց համար այդ ժամանակ, եւ ղրգեցին հոն, ցանկ գա յուրաքանչյուր վրանի մեջ, որը տանի, որ անցկանի սենտ ստացած է $1000, ցանկ գա տաշնալության արխիվներում մեջ, ասենք դետրակ մնեն։ Սակայն հագարակ աստոլոր ծերնակներում ըստ երևույթին, որքան ճիշտ է չեմ գիտեր, ըստ երևույթին անգլիացիները նաև հայ մամուլը կողքեին եգիպտահայերու օժանդակութենին, գսեին, որ եգիպտոսի հայ քաղաքը շատ ավելի հարուստներ ունի, շատ ավելի գարողություն ունի, շատ ավելի օգուտ ունենալու այս ժողովրդին, միշտ քննադատության մեջ էին եւ միշտ կհրեին դրանք, որ ավելիդան ավելիդան, եւ ըստ երևույթին իսկապես ալ գարող էին։ Երբ ուսանողացիկ հասան, որոշ մտահոգությունը ձագեցավ առաջնորդարանի եւ պատգամ արմիններուն մեջ, այն իմաստով, որ իրենք սկսած էին դրամահավաքի որպեսի Կովկասի հայ գամավորներու կմարդակներու օգնություն ըրգեին։ Հանգած 4000 հոգինոց Պերմը եկավ վրանին եւ իրենք շվարեցան, որ աս ինչպես մեջ են դիտել են Գովդասի վիդեոկնեին, ասեգոներու վիդեոկնեին, ցո այսպեսի իրարանցումը մեջ եկա, բայց անգլիացիները ստիպեցին եւ ադենակրություններուն առաջնորդարանի մեջ կան այդ երկությունները առաջնորդին, որ ավելին բանջի, ավելի մղե ժողովուրդը հաշներ, եւ գիտեք, որ Եգիպտոսի հայ քաղաքը բավական ունևոր քաղաք մի եղած է։ Ջաշի հարցը։ Ամիջապես սեղանադումը հիմնվեցավ, ասենք թե ջաշարանը, գիսափացոթիա ջաշարանը հիմնվեցավ, եւ սկսան չափահասներու ուտած օրական 3 փոքր նգանակ տալ, լով of bread, 3 բզդիկ գտոր, իսկ 14 տարեկաններուն մեուգես նգանակ հաց օրական, եւ 14 տարեկաններուն 1 նգանակ, իսկ արդու եւ երիգոն թեյը բաժնվել իրենց, աբուր կդրվեր 1 շերեփ օրական, կամ ոս, կամ պրինց, երբեմն եթե բախտավոր էին, միսի գտորմը 1-ը կգտներ մեջը։ Իսկ յուրաքանչյուրին օրական 7 ցիտապտուղ կբաժնվեր, 7 ցիտապտուղ։ Այսօր մենք ցիտապտուղներու առատության մեջ կգտնվենք, ինչպես նաև անբազմատիստի ջաշերու առատության մեջ։ Երբեմն երբեմնալ արիթներով բաներ կդրվեր իրենց։ 2 փուր հաստատվեցավ նոյեմբերին, առաջ աշխատողները արաբներ էին, մինչև հայերը վարժվեին այդ տեսակ հացի պատրաստության, քանի որ իրենք փոների հաց կպատրաստեին, ուրեմն ամիջապես որ վարժվեցան իրենք բաներին, այդ օգնություն եկավ անգլիական մարդասիրական միսիոնարական գազմագերությունները, որոնց արխիվները ըստ երևույթին Լոնդոնեն թուրստերն են չեմ տեսած, եւ պետք է անպայման երթամ եւ դեսնեմ։ Իսկ դգարագազներու խանոց մնալ հաստատվեցավ, Soup Kitchen, որովհետև ահագին մանուկներ դխեց էին, սնուն թե բագաս մնացած էին, հղի գիներ գային, ձծգեր պաներ գային, այսին գատ տվող գիներ գային, որոնք սնուն չունեին պետք է անչապ, որպեսի կերագրեն իրենց մանուկները, հետո հիվանդներ գային, ձերեր գային, որոնք հավելյալ սնունտի պետք ունեին, այդ արիտով սննդակարողներու համար Soup Kitchen դգարագազներու խոհանոց մնալ հիմնվեցավ։ Կարող իրենց առողջության եւ առողջապահական վիճակին առաջին հերթին բարեգործական հայկական բարեգործական ընդհանուր միությունը քանի մը բժիշկ կրկեց առաջին քանի մը օրերուն, բայց ինչպես քիչ առաջ ասի, հայ գարմիր խաշն էր, որ իր վրա վերցուց հիվանդանոցի պատասխանատվությունը անգլիացներու օժանդակությամբ, եւ այդ լազարետ կոչված կարանտինայի մեկուստարանի 2 սենյակները հատկացվեցան հիվանդանոցի, ամիջապես բաներ տրվեցան, անգույներ տրվեցան, եւ վիրավորները, որ պատերազմի ժամանակ վիրավորված էին, հետո ահագին մարդ հիվանդացած էր անշուշտ,
ամբնական պայմաններում մեջ հղիկի ներգային, բոլորը հադուկ խնամքի պետք է ենթարկվեին։ Ուրդեք ու կայն ասվանդությունները, անշուշտ սնունդի բագաս, հետո օդի փոփոխություն, գիտեք մուսալերը լեր է, ավելի առողջ եւ այլն, հոդհանգարձական դակ, փոշի, ավազ, հետո սկացական այդ ապրումներ կային, որոնց աստած էին իրենց վրա, փորհարություն, նյումոնիա, տոկադապ, աչքի հիվանդություն, ավազամռիկներու պատճառով եւ այլն։ Մինչև նոյեմբեր 8-ը, այսինքն 2 ամիսին պակաս, 39 մահեր տեղի ունեցան, մինչդեռ 1 տարվա մեջ մուսալեր ամբողջ 60 մահ տեղի ունենալ։ Հոդ 1.5 ամսվա մեջ 39 արդեն մահեր տեղի ունեցան։ 2016-ին մինչև 17-ը Փելագրա անունով հիվանդություն մնալ Երևան եկավ իրենց մեջ, դոկտոր Հարություն Արմենյանը ավելի լավ գիտե ասպիրտի մասին և անցյալները միասին խոսեին, ասի կարծեմ սննդա գանունի հետ գաբունի, որոշ դեֆիշենսներու հետ գաբունին, և միաժամանակ շատ եկիպտացորեն ուտելու հետ ալ գաբունին, թամ մգա, որ գերևի միան եթե ալ ուտես կամ շատ ադի ուտես, որովհետև մուսալեր գորեգով եկիպտացորենով հաց կշինեին, խեջերը ծորեն տրամալ չունեին երբեմն, ծո գորեգը ավելի աժաներ կամ եկիպտացորենը ադորանակ։ Ուրեմն ամիջապես միջամտություններ եղան, և 1 տարվա մեջ այդ փելագրա ստացած հիվանդությունը մեջտեղեն վերծվեցավ, շատ հետաքրքրական վիճակագրական թիվեր դախտակներ կան այդ ուղղությամբ, և ադի հետաքային կարելի ադոր մասին խոսիլ կամ գրել ադոր մասին, բայց այսօրվա կենտրոնացումս 2015-ին է։ Հետո outpatient clinic մասնակցեցավ, ամեն մարդ կարիք չուներ հիվանդանոց երթալու, բայց գնաս, օրինակ կլուխ կծավի, քորդ կծավի, վզդիկ ջերմը պամը, հոնգ երթային և հոնգ դեղում վրա outpatient, այո, ասին դոկտոր Սալպին է, որ 2019-ին Կիրտմը հրատարակեց, խմպակրեց ալյակներ և խլյակներ հայ վրանակաղաքին դարեքիրտը անունով, Եկիպտոս հրատարակվեց ավաստին, ինքը խմպակներ, դոկտոր Սարպի, և ոս ինքը կլինիկի մեջ աշխատեց։ Նաև սկսան պատվաստել ժողովուրդը, բոլորը պատվաստվեցան, immunization, իսկ մակրության համար, ֆիզիկական մակրության համար, 9 սենյակնոց կամ 9 սենյակներ իբրև փալնիկ, լոկարան հաստատեցան, դախտագեշ հիված, գիներու անշուշտ այլ մարդոց զատ, և 50 օրկե այլ ոգի շարքի սպասել, օջար ալ պաժուրեցավ իրեն, և 3 շապատը 1 գրնային լոգնալ, 3 շապատը 1, մենք ոս ամեն օր շաուր գարնենք, ոն 3 շապատը 1, այդ պայմաններում մեջ քեզ չէ գգարձեմ։ Եվ մակրության խիստ հսկողություն գա, մանամանտ անգլիացներ ասանքանում է շատ բզախնդիր էին, չէին ծկեր, որ փոշիմը, ավերոր թուխմը, ջուղի գդորմը մեջտերը լալ, և գսնիբ էին, վրանները պետք է պացքն այն ուրվ անդածքին, որ մակուր հոտ մտներ և այլն, անշուշտ ազոնք կորձի գարիք ունեին, ինչ պի դնեին այդ ժողովրդին, ինչպես ժամանակնին մի դե անցնեին։ Մուսալերցիները մի քանի բաներում մեջ վարբետ էին, մասնակետ էին։ Մեկը մետաքսակորձության մեջ հյուսել և շերամապուզության մեջ, վարբետ էին, ուսկավես վարբետներ էին, նաև տաշկինակակորձության մեջ, ինչպես նաև դախտագե և ոսկորես սանդրաշինության մեջ, օրնագի համար միայն յողնորուք են դարին մոտ մեուգես սանդը, մեուգես միլիոն սանդը գարդացվեր տեպի Եկիպտոս նախ կամպատերազմը, ծերկով շինված, մեկենար չէ, միան մեկ յուղ են մեուգես միլիոն ծերկով շինվածան կյուղացիները ամբողջ ոչիլոդած էին և ացանրը շատ լավատ ոչիլները գմակրեին։ Նույն էր բարական Հալևի մեջ, որ մուսալերցիներ վարդես սանրակործ էին և իպրև այդպիսին ամուն հանած էին, և անաբատատնակ ատ բետեղույներում վրանքներ արդատրել, հակուստ, 6 հատ մուսալեր են հետերնի սինգր ծերկով մեկենա պերած էին, գրծած էին պրգել, սինգր, ըստ երևույթին մուսալերը պատական առաջածած էր
գալի մեջ, դեց ադգրծած է ներելու տերել, հետո ամերիկայի հավակտած կումարդերենք 20-25-30-ատ ոտկով և ծևքով աշխացվող գարի մեկենաներ հաստատեցան, և դիները սկսան վրաններ շինել, ուրգան, ներկասնեսկեր, զինվորական դարազեր անգլիական բանակին համար, և այլն, և այլն. Նաև հարցեր, որ պիտի թույլատրեին, որ մուսադարձիկ քաղաքականի դուրս ելնելով ուրիշ գործերա գտնեին. Մի քանի երիտասարդներ բրիտանական զինվորական քեմպերում մեջ աշխատեցան, իսկ ուրիշներ ալ 100-150 չափ առաջին ամիսներուն արդեն ելան քեմպեն և կացին հատ գավես Կահիրե և Ալեքսանդրիա և իրենց սանդրակորդությամբ աշխատեցան, ոմանք սկսան վաճառականություններ, փոքր վաճառականություն։ Անգլիացիները իրենց մեջ խոստում դարձան, որ քեմփ պիտի չվերադառնան և իրենց վրա պերմի չլան, անգամ որ ելար, թող քեզի ես, ուրեմն ներ վրա այլևս պերմի ելար։ Իսկ դարձան աղջիկներ հարուստ դուներու ծառայության կրկվեցան, հայ ղեկավարությունը շատ կողքեր ասկարկաչութենեն, քարեփախտապար իրենց թիվը շատ չեր, և գհսկեին, որ աս աղջիկները իրենց ճամփաներեն դուրս չելեն, քանի որ վտանգավոր զգացություն էր այդ մեկը։ Հետո Միացյալ Նահանգներու մեջ մի քանի 100 մուսադախցի գար պատերազմին առաջ, իբրև քաղաքական եկածին և արևելյան Միացյալ Նահանգներ կաշխատեին գործարաններու մեջ, մանավանդ մեդաքսի գործարաններու մեջ, Փարիսին և այլն և այլն, ուրեմն իրենց ընտանիքներ ասկականներ կանչեցին, փետրվար 1916-ին օրինակի համար 45 հոգինոց խումբ, մեկ անգամ Միացյալ Նահանգներ գնաց, կամ եկավ հիմա պետք է ասեմ, երբ Էլիս Այլընդ հասան, մեկ իրենց նկար նկարած է, և 1922-ին ամերիկյան պատմության գիրքի մեջ նկարը կտա ասմուսալերցի քաղաքականներուն, որոնք հասած էին Էլիս Այլընդ մարդ 1916-ին, և գսե New Americans, այսօր խմբակ մնեն այն մեծ խումբեն, որ թիմադրեց թուրքերուն, և այլ և այլն, շատ հետաքրական նկար մնա, և caption մնա ասենք նկարի ընդակը, որ մեր գիտության վրա անշուշտ փամը գավեցնեն։ Միայն ֆիզիկական սնունդի գարիկ չգար, այլ նաև հոգևոր սնունդի գարիկը գար, և եկեղեցիները և գեղերականները իրենց հոգևորականի առաքելությունը պետք է դանեին քաղաքականին ներս։ Առաջին պատարակը, առաքելական եկեղեցվող, առաջին պատարակը դեպի ունեցավ սեպտեմբեր 26-ին, վրանի մներքև, եկեղեցի չգար։ Իսկ հոկտեմբեր 24-ին Թորկոմ Եպիսկոպոս Կուշակյան առաջնորդը իր ընտրանիկ պատարակը մատուցեց վրանակաղակի մեջ մեկ շուկով, բազմաթիվ օդար ներկայացուցիչներ, այն բարձրաստիճան զինվորականներ, քաղաքական մարդիկ, վաճառականներ, ամեն ազգությունները, ինչպես նաև հայեր, անոնց վրա ավելացրեք 4200 նոց խումբը, ուրեմն մեծ դոնագադարության սկես տահակած ծերնարկ մներ, հավուր բատշաջի բատարակ մներ, և ինչպես կտեսնեք, դողանցվեցավ այդ գարմիր խաչը, այդ ժամանակ և ուղվեցավ այս շկախումբը թևի Հիվանդանոց, որպեսի օրհնեին այն վիրավորները, որոնք վիրավորված էին Հերոսամարտի ընթացքին, ուրեմն առաջնորդը օրհնեց իրենք և այլն։ Այս դրոշակը, որ կտեսնեք, անմիջապես Պորսայդի մեջ վաճառադրման մեծ ցուցակության տրվեցավ և շատ մեծ հետաքրքրություն ստեղծեց օդարներու մոտ, որոնք ուկային միայն այդ դրոշակը տեսնելու անշուշտ վաճառադրման իր շահագներ այդ առիթով փաներն ծախելով։ Հետո այդ դրոշակը հաստավ ծևոմ տասնամյակներ այդ Անտիլյաս Գրիգոր Գատոգոստարանը և խորեն վեհապարը ծևոմը փոխանցեց այդ դրոշակը անջարի ժողովրդին, հարազատ ժողովրդին և այսօր գտնվելի հոն, իսկ ես ալունիմ հարազատ գրտնօրինակը դերհորը շինել նվիադիկա, անցանք գնաց զահլեն դիգնոչ մի հետ և ճիշտ գրնով, ճիշտ գդորին գորագով ձևով և գարել ատվի և այժմ ոտ պան մունիմ գրտնորինակմա, աստված մի ավստեանով պամանլակ կողս մեկ ատգար։ Ավետարանականները սեպտեմբեր 26-ին իրենց առաջին պաշտամունք ունեցան, պատվելի Դիքրան Անդրյասյանը կատարեց այդ պաշտամունքը, սակայն պատվելի Դիքրան Անդրյասյանը, որ հասան Պորսայիդ,
պատասխանատու տրվեցավ ինքը անկերեն գիտեր, պատասխանատու տրվեցավ ջաշի փաշխման։ Աս Ստիվեն Թրոմբրիջ միսիոնարը ասավ, ասի մեղքի, աս մարդը պատրաստված, զարգացած մարդ է, եւ հատկապես այսպիսի վիճակի մեջ ժողովուրդը հոգևոր արտնության, հոգևոր ջաշի գարիկ ունի, ուրեմն պետք է լրիվ ժամանակով նվիրվի իր հոգևոր ծառայության։ Քրեց Միացյալ Նահանգներ եւ այս Sunday School Times Magazine-ը Թրամ հավաքեց եւ ամսական $20 ամսականով պատերի դիկրան ամթիասյանը ջաշապաշխման կործը ծկեց եւ զուտ նվիրվեցավ հոգևոր աշխատանքի, հետ ունենալով նաեւ Սուրբ Գիրքի Սերդողություն համար օգտական օժանդակ դիգիմը։ Հետակային որոշ բաներ ունեցան, երբ ավետարանականները սկսան հարաճանալ, մարդիկը սկսան կովերնին քալ, ավելի թիվերը մեծան, առաջնորդարանը քիչ մի իրարանցավ, և ադիկաց հեվով մապարինախանց ստեղծելով մեջենին խտան, անսիսացավ, որ իրենք գիրագնորյա դպրոցը ստեղծեն, Սուրբ Գրային Սերդողություն ունեն, դրամները բդդին, մարդոց ասենք դերդերը հասկնան, և այն, և այն, ուրեմն այդ շարժումը մղիչ ուժ մի եղավ, ավանդերանյան շարժումը մղիչ ուժ մի եղավ, որ առաքելականներն ավելյալ աշխատանք տանին և հասնին հոգևոր գարիկներում, իսկ հատո հեգեներն ալ իրենց գարկին, իրենց պատարակը ունենային։ Վարժարան, 1200-ը ավելի մանուկներ կային դպրոցական տարիքի, ասիկա վարժարանի կարդեսն է, 1915-19, Սիսվան վարժարան։ Բարեգործականը ստանցնեց Սիսվան վարժարանի հոգատարությունը, և առաջին հերթին իսկ սկսան վրաններ դրամատրել, բոլոր աշակերտները ցանկացուցեցան, դղա և աղջիկ 1200 պամը իրենց տարած դրվեցավ, յուրականչյուրին բզդլիկ տասմը դրվեցավ, կավատմը, աստենգը գաղեն սկաղորդներու պես կտակ թվխար դրվեցավ, տարած դրվեցավ, ներքնաշապիկ դրվեցավ, գոշիկ պուրբա դրվեցավ, հատուկ իրենց ճաշերը սկսան դրվիր, շատ տասակիր չգա, ուրեմն առաջին քանի ամիսներուն մարզանք, երկեցողություն, բդույ, չրանցքի եզերքին այսպիսի պաներ գնեին, չէ որ իրենք իրենք ոտքի վրա գնային։ Թոմաս Քարակաշյան անով ասմը, որ Փարեգործականի Եգիպտոսի շրջանագի գրասենյակի դիվանապետն էր, գրգվեցավ իբրև առաջին դեսուրջ, մնաց որոշ ժամանակ մինչև փետրվար 1916, և համբարձում Երամյան, որ աչազուրգ էր և Բանեն ինքը դպրոցն էր, Երամյան վարժարան եկավ և վերահսկիչ, վերադեսուրջ եղավ, իսկ Հմայակ Գրանյան անով անցմը եղավ դեսուրջը։ Այս փոքրիկներն ալ անշուշտ բոլորը ստրս կվեցան, այսինքն immunization եղավ իրենց համար, այս տիպը ավեցավ 2000-ի և քիչ մնալ ավելի, և Բաղեստինեն և Հորտանանեն 1918-ին հայ վերաբրող դարակիրներ պերվեցան և Փորսայդի կեմպը դրվեցան։ Ուրեմն 18-ն, 19-ը վրանակային կին բնակչությունը 8000-8500-ի շուրջ էր, և մուսալերցիները փոքրամասնություն եղան։ Քիչ առաջ Քարդեսի մեջ տեսակ աչկոմն ալ վրաններ կային, ադիգա 18-ին հավելցված բաժինն է, իր մայրանոցով և որբանոցով, շուրջ 600 որբեր կային, Հորտանանեն և Պալեստինեն պերված։ Ուրեմն Սիսվանի թիվը բարձրացավ 2000-ի և ավելի։ Ուսուցիչները ընդհանրապես մուսալերցիներ էին, նաև Եգիպտոսի այս շրջաններին եկան վարժուհիներ և վարժապետներ։ Հիմա վերջացնելու համար, եզրակացնելու համար, PGL.com անունով զինվորական մգարանցիացի, որ Փորսայդի զինվորական պատասխանատուն էր, ինչպես նաև ինտելիջենսի ասենք դնորենը, և ինքը գիրքը գրած է Egypt and the Army անունով, որում մեջ նաև գլուխ մարդկացած է Փորսայդի վրանակաղակին։ Ինչ կսե հայերուն մասին, ինչ են իր դպավորությունները, ընդհանրապես թրական գարձիկ չունի իրենց մասին, բայց նաև բաներ նկատած է, որ չէր գնար շիշել իբրև թրական երես, նայեն թե ինչը չի առնած և ինչ առնած է այս ժողովրդին մասին։ Առաջին հերթին կսե, որ հայերը իշխանություն չեն ճաշնել,
հեղինակություն չեն ճանաչնար, ամեն մեկը ինքը ժեներալ մնա։ Ինչպես որ մենք միջև այս որ խոսենք, նույն Ադինալ ըստ երևույթին արգալ, որովհետև սկիզբ մը դժվարություն ունեցած է նույնիսկ ոստիկանական խոմշիներու, մեկը ճուզեր դրամանադար ունենալ իր քաղաքում վրա։ Ուրեմն այսպես։ Երկրորդ, գսեթե մասնավոր վեճեր չունեին իրարու միջև, սակայն կորձակցություն ալ չգար, եթե պան մսենք մեկը չեր կորձակցել, չեր միջել, պատ չեր ալ կորձակցել մեր էր։ Գստի ատ լերըցի համարություն ունեին մեջ էրնին, ես չունիմ ադիկար, բայց մուսալերսիներ ընդարվես։ Հետո գստե, որ նախանցոտ է, եթե մեկը պաշտոնի կամ չվեր, գնախանցի են, ճիշտ է, թե ճիշտ է, չեմ գիտեմ։ Բայց գստե, ինքնը հարկան ունեին, self-respect ունեին, արժանապատվություն ունեին, և ոչ մեկ, գստեք, ոչ մեկ արիտովա 4000 ժողովրդեն ծերքը երկարելով մուրած, գստեք, հարյուրավոր օդարներ, հարուստներ, հյուրեր ուկային, ոչ մեկ, գստեք, օրմը ծերքը երկնցնելով պամը ագնգալեց կամ մուրած իրենցնեն, ինչ-որ տրագանգը նկատեք։ Կետո գստեք, որ երախտակ բարդ չի գտնվեցան հայրը, սխալ է ասիկա, որովհետև հաճախ հերակիններ երթային շնորհակալական եւ այլն, բայց գերելի իր առյուրյայի մեջ երեք մարդիկ կալով իրենց շնորհակալեմ չէին ստեր, գերելի այդ էր դպավորությունը։ Սո, ստե երախտաբար չէին, բայց ստե ոչ մեկ կանկադալ գնեին միաժամանակ, պերանին չէին պանար, ոչ կկանկադեին, ոչ շնորհակալեմ ստեին ստեին։ Գսե գիները ֆիզիկապես համահավասար են մարդոտ, այսինքն չարտաշ են, եւ այդ իրականություն է, որովհետեւ գիները մարդոտն շատ ավելի աշխատ են, ուստադեր դներեք, բայց իրավությունը այդպես էլ, եւ դնային աշխատանք, եւ լեռնային աշխատանք, եւ փայտ գրել սանդրի համար, գրագի համար, գուժով կամ թիտեղով ջուր բերել աղբյուրեն, բոլորը գիները խորդել են, իսկապես չարտաշ են աշխատասեր, բայց գիտե մարդիկը ձույլ էին, մարդիկը ձույլ էին, աղայի մեզ, եթե իրենց հասկացած կորը չէ, պամը չէ ուզեն ներ գերտային, չրանցքի եզերկը և նավերուն երտալ կալը կհաշվեին։ Այսօր կանին նավ այս ուղկյամ կնած, կանին նավ այն ուղկյամ կնած։ Սակայն գստե լավ պամը մեջ էրնին, պացարձակ խողություն չէ ավգստե, այդ կամ ոդեին իրարում 4000 ժողովուրդը փածարձակ խորհրդություն դեղի չունեցավ։ Շատ ալբանալ չկար կողնալու ամեն այդերս։ Ուրիշ բանը նկատած է, որ շատ դրական կտեսնե, մենք երբ մեր մասին խոսենք, կսենք հայ ենք, մենք մեզիկը կովենք կամ այսպես կամ այնպես, կսե բոլորն ալ հոգևոր էին, և իրենց հոգևոր լալը արդակին ժեստերեն չէ որ գտադեն, կսե բոլորին հոգին և միտքը կսե աստուծո կապածել, եւ իսկապես հավատացյալներ էին գսի ասում, եւ իրենց փարոյականը վերջին ձայր բարձրել, ոչ մեկ գսե անփարոյական արարք եղավ, միշտ էր գսե մենք արևմուտքի մեջ, եթե ասանքամ ունենային, վստահ ամեն օր հարցեր պիտի ունենային, սերային խնդիրներ եւ այլն եւ այլն, ոչ մեկ գսե թե պատահեցավ այս տարիներու ընթացքին, ինչ որ հիացուցած երսի։ Այս կան իբրև ծանոթացում։ Thank you.